մանում գործերը ստեղ ընդհանրապես քննվում են դա քաղաքի բանը հասկացա որ ինչ որ բան ու դա մինիստրի բարեկամ հավաքապետն եկա Mikrofonu bir. Mikrofonu Ура! Айо! Հարգելի ամ Հարգելի դինամիկա լոմոտիկ փիրեկ Հարգելի ամ քաղաքացիներ դինամիկա փիստ դինամիկ մոտիկ փիրեկ Օ՜ դու եք անո Պետ ծուրենետ կուլտուրիրա Հարգելի ամ քաղաքացիներ, մենք այսօր ականատես ենք ձեր պատալությունների եւ անհիմն բռնությունների։ Սա ի՞նչ է նշանակում։ Ո՞նց կարելի է իմ ամ քաղաքացիներ պարտքեսնել գել։ Ձեր դա ի՞նչ է նշանակում։ Չէ, կարող եք ո՞վ կարա դրա դատան։ Ո՞նց կարող եք կարող եք քննություն։ Ի՞նչ սարալու եք քննություն։ Հա, ծեծե, ու այդ ասած արայական քննություն շփոթում է, սա ի՞նչ է նշանակում։ Մի տեսա այս հեղափոխության արժեքը։ Մենք դեմ ենք բռնությունների։ Այո, այսօր մենք բոլորս մեր ժողովուրդը հավատացան, այո, արդարացիա ժողովրդի պահանջը լինել իրավական դաշտում։ Քննությունները, նախաքննական արմինները, այո, այսօր ժողովուրդ հավաքվել են ստե, այո, պահանջում են մեր քաղաքացիներին։ Ինչու պետք է մեր քաղաքացիներին տեղափոխեն քաղաք Երևան։ Միթե չկա ստեղ քննություն, միթե չկա ստեղ քննական, այս ի՞նչ է բան։ Ո՞վ կարող է սրան բացատրությունները տալ։ Ժողովրդը շատ հուզված է, շատ հուզվել են, շատ բան կար ասելու, ու լիքը բան ենք ասելու։ Աստված առաջ, շատ ես չեմ կարող։ Բրա՜վո։ Մենք միասին ենք։ Մենք ոչ մի բան, ոչ մեկս, ոչ մեկին, որևէ մեկը, հա, որևէ մեկը չի կարա բռնություն գործադրի։ Այո։ Այո։ մեր քաղաքացիներ, ջայի տղաներ, հա, աշխատավոր, ստեղծող, արարող են տղաներին։ Ինչի պետք է ձեր պատճառով։ Այսօր քաջարանց, քաջարանցի շատ կարկապա, օրինապաշտ,
հա քաղաքացի եմ ես որպես իմ համայնքի որպես ես համայնքի ղեկավար ես բոլորին լավ գիտեմ մեր բնակիչներին միթե չկար այդ կամ միթե չկար մեր քաջարանցին որ կարելի է մի հատ զանգով թեկուս հրավիրեին թեկուս մեր ծանոցագրով հրավիրեին քիչ մաշկի շոու է ում են ուզում ցույց տան այս ամեն ինչ հա բայց չնարա չէ ում են ասի Armacan, esot ko yeğparına, da im yeğparına, mek halakatsina, mer banakişna, mek bolor espatim ya kamis, mek sesti partavorek mi martu nema. Ես չեմ կարող դրա բացատրությունը տալ, կտանք, կլսենք հետո մենք։ Իրավապահ արմիներից խուզարկություններ եղան մեր բնակարանում, մեր մերձավորների նաև բնակարանում։ Ինչ էին գտնում, մենք չգիտենք, հա։ Տանկին լամակ, մեր տանկին լամակ։ Միգուցե, միգուցե։ Ու ոչինչ չգտան։ Դրանից հետո, հա, դրանից հետո հետապնդեց ձերբակալություններ։ Պատճառը որն է։ Չէ, պատճառը որն է, մենք գիտենք, ամեն ինչ մենք օբյեկտիվ, հա, լրիվ, տարատար, մենք գիտենք այս ամեն ինչ։ Դաժե, գիտենք ով է հրահանգ տալիս դեից։ Չենք խոսում, մենք շատ։ Հələ խոսում, հələ խոսում, չենք խոսում։ Հələ շուտ է։ Կգա օրը բարինել իր հետը, հա, ամեն ինչ լավ անում, ժողովուրդ ջան, ես ես հավատացնում եմ, այսօր մենք միասին ենք, այսօր մի մարդ նման, հենց իր ուսուսի տված, իր մեշք-մեշք վիպած, դեռ չգիտեն իսկական քաջարանց ու քաջ կեցվածքը։ Այո։ Քաղաքական, հա, ժողովուրդ ջան, ճիշտ հասկացեք, սա չեմ ուզում, հա, այս մեր արդարացի պահանջը ուրիշ, հա, տանել ուրիշ այլ քաղաքական դաշտ, ոչ, մենք բոլորն են լավ գիտենք, ոչ մեկը չի, մենք հեռու ենք քաղաքականությունից,
Esor bolur men kajoransnere mer jort lavide. Menk bolok es es kantarineri zamanak et khagakakan baghtakhin baghtakhantirneri ekel u gnatsel en. Menk mnatsel enk nuyna mer hoksere u menk. Ayo! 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 Demek bırnutsan. Demek menk bırnutsan. Hargeli irapanlar. İnce karel. Çelematlas. Yes. Es tarihi tığayım. Cahil tığa. Yüreten çürüt. Lavi matsek. Veri vastvatska. Yes şat astvatsa paş astvatsa vaht tığayım. Yegeretsi sarko. U imatsek. En. Յուրաքանչյուրը քանչուր ուտել ունեք երեխա ծնողը միթե կարելի է նման ջայը տղունտի վերաբերված միթե կարելի է տա էս հայրը փողցան արժեքը ամոթ պրեմիաներ Այսօր ասում եմ Հայաստան Հանրապետության մենեմ ջան, մի հատ այսպես հարց ասեմ, էլի։ Ասենք հարցի քննության համար, որ ճիշտ լուծում ստանա, ընդհանուր խնդրի լուծում ստանա, ներս ներողություն դեշի։ Ալո։ Ալո։ Լավ։ Ահա։ Ոչ, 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 արգելիս, այսօր լսի, այսօր մեր քաղաքական համայնքի մեր բնակիչները այսօր եկել են ստեր։ Եթե կան ինչ-որ մի բան անելու, խոսալու, խնդրեմ, պաշալուստա, եկեք բացատրություն դեք, դա ինձ մի ասեք դա, դա եկեք ես ժողովրդին ասեք ես ամեն ինչը։ Սյո, չենք խոսում, սյո Արտյոմ ջան, սյո։ Ժողովուրդ, մենք ճիշտ մենք քաջարանից նստենք, խոսանք, ինչ խոսանք։ Այստեղ ինչ անենք։ Մեր քաջարանցիները թող իմանան, մենք քաջարանից ենք իջնում, ամբողջ քաջարանը դուրս է եկել, սա ուզում էին իջնել, համայնքապետը չի թողել, ասել է ոչ մի քայլ մի արեք, մեջ յետքա մարտավակվի ղափան, վերջը կա այսօր պայմաններ, որը պիտի այդքան մարտավակվի։ Մեր քաջարանցիները բոլորը մեզ հետ են, ծափարենք բոլորին։
bir harti lüzum da değil. Hoşte asing men asen gora emi kovul gora haydar uçunari kanka kosi gena kam orin kiç kosi yani. Al antanul arma mi harti lüzman da. Tesekemar tuçuç. Men harti lüzumu mekna. Տղաները մնում են ստե քնությունը կատարվում է մեր ծավալա չեն կանում է Էլի մնա Ժողովուրդ ավելա է կանում որ Ստամ եք բանկ ասենք շեվա դե շիրա դա էս էսօր է ժողովուրդ էս արտարածի բանջը դա նրան կայանում նրան որ իրենք տասկացներ ունեն էսօր իրաց աչքի առաջ վերցին այդ ջայր տղային հա ես էլ նոր մտա տեսա հանենին տեսա ծեցել են այդ տղային անջենք թող բանը հրաապարակ են անում հա եւ որ ազատ են արել ու դրա համար էլ հա դրա համար էլ որ եմ ես էլ նույնպես ու մնացած բոլոր քաղաքացիներն են բնակիչներն են ինչու են այն համոզվում որ կարող են տանել Երևան առանց բռնություն գործադրելու ասում են տանեն չտանեն դրա համար